ասացած է սիրով զույգերի սիրով նաև սիրո երկերի առատ բտող է տալիս։ Եվ այսպես ուսան Բագրատ լուսինես ամպիտակին երգում է Գուրգեն Դավթյան։ Եվ ռեկտորի, եւ դասախոսներին, եւ ուսանողներին ցանկանում եմ բարի ճանապարհ։ Իմ շնորհավորանքը շարունակությունը կլինի երգի տեսքով Լուսինես Ամպիտակին, երգենք միասին։ Հայաստանի պետական ագրարային համալսարանի գործունեության
գիտակցությունը չի համապատվում միայն մասնագիտական գործունեությամբ։ Համալսարանի ուսանողությունը, դասախոսական և գիտական աշխատակազմը մասնակցում է հանրային կյանքի բոլոր ոլորտների աշխատանքներին։ Բարենային հիմնահարցերը պետության ռազմավարական ամենակարևոր խնդիրներից են, և ագրոարդյունաբերության մասնագետները մշտապես պատրաստ են ստանձնելու ամենապատասխանատու խնդիրներ մասնագիտական և քաղաքացիական կյանքում։ Դարձյալ դիմենք էկրանի օգնության խնդրը։ Տարիների հեռվից երբ նայում ես ագրարային գիտությանը, ակամա պատկերացնում ես այն երևակայությունների դրոմեսում շարունակում է դրոմեսում։ Թվարկել բոլորին շատ դժվար է, բայց չհիշել ակադեմիկոս Թումանյանին, Դոմնացյանին, պրոֆեսորներ Մաթևոսյանին, Այվազյանին, Մանասյանին, որոնց հետքը ագրարային գիտության մեջ այնքան մեծ է, որ այսօր էլ նրանց կատարած հետազոտությունները հինգ հանդիսանալով մեր սերնդին մեզանից առաջ և մեզանից հետո դիկող սերնդների համար անպայմանորեն նրանց ուղի նիշեն նա։ Ես շնորհավորելով ես բարդ եմ ունեցել աշխատելու այնպիսի գիտնականների հետ, որոնք ճանաչված են ոչ թե միայն սովետական խորհրդային միությունում, այլ արտասահմանյան շատ երկրներում։ Այդպիսի գիտնականներից է ակադեմիկոս Թումանյանը։ Նա առաջին է, որ Հայաստանում ուսումնասիրեց վայրենի ցորենը և ապա ասաց աշխարհին, որ ցորենի հայրենի օջախներից մեկը համարվում է Հայաստան երկիրը։ Թումանյանի մահից հետո նրա գործը շարունակվում է հայտնի գիտնական ճանաչված Պապին Ռադելյանը։ Եվ ահա 1978 թվականին Ռեկրատի միջնորդությամբ Կոտայքի մասի Գևարդ գյուղում ստեղծում են վայրի ցորենների արգելանոց, որ աշխարհի միակն է։ Ես չեմ կարող չնշել նաև ցեֆիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սմբատ Սահակի Սահակյանը։ Նա ժամանակին գրել է «Գյուղ մեքենաներ» դասագիրքը, հրատարակվել է Մոսկվայում և ամբողջ խորհրդային միության ինժեներական ֆակուլտետների սեղանի դասագիրքն է դարձել պրոֆեսոր Սահակյանի գրած դասագիրքը։ Եվ ուսանողները և դասախոսները մասնակցել են հայրենական պատերազմին, և պետք է ասեմ, որ նախկին Հայկական Գյուղատնտեսական Ինստիտուտի 5 ուսանողներ և դասախոսներ արժանացել են Սովետական Միության Հերոսի բարձր կոչման։ Ուի շատ աշխատակիցներ ուսաներ մասնակցեցին Արցախյան ազատամարտին։ Կամավոր մեկնողներից էր նաև դասական ըմբշամարտի Հայաստանի բազմակի չեմպիոն, սպորտի վարպետ, վաստակավոր մարզիչ, Հայկական Գյուղատնտեսական Ինստիտուտի ֆիզիկական կուլտուրայի ամբիոնի դոցենտ Մերուժան Մարգարյանը։ Հայաստանի պետական ագրարային համալսարանը 80 տարեկան է, շնորհավոր։ Հայաստանի պաշտպանության նախարարության Սարդարապատ պարախումբը նույնպես շնորհավորում է Հայաստանի պետական ագրարային համալսարանի 80-ամյակը։ Ձեր ուշադրությանն է ներկայացվում Արցախյան գոյամարտի մասին պատմող ներկայացումից միատված, որ առաջին անգամ է ցուցադրվում բեմում մարտապար Վեմադրությունը պարախմբի գեղարվեստական ղեկավար, մշակույթի վաստակավոր գործիչ Մուրադ Հակոբյանին։